Զրոյից ինչ որ բան չի ստեղծվում, առկա իրավիճակը ավելի բարելավում ենք նախագծով, փոփոխություններով։ Հանձնաժողովը մի շարք դեպքերում եզրակացություն պետք է տա, դա պատժի կրման ընթացքում պայմանների փոփոխությունն է, անվտանգային գոտու փոփոխությունն է, պայմանական վաղակետ ազատման հարցի քննարկման դեպքում պարտադիր վերասոցիալականացման հանձնաժողովը եզրակացություն է տալիս, կարճաժամկետ, երկարաժամկետ մեկնումների ժամանակ եզրակացություն պետք է տա, այսինքն բոլոր այն իրավիճակներում, երբ անձի նկատմամբ որոշակի փոփոխություն, իր պատժի կրման պայմանների որոշակի փոփոխություն պետք է տեղի ունենա, վերասոցիալականացման հանձնաժողովը այդտեղ ասելիք պետք է ունենա։ Բաժանորդագրվեք Իրավաբան.net-ի սոցիալական հարթակներին հետագա նորություններին տեղեկանալու համար։